պարզաբանում ստանալու, հարգելիներս։ Դուք հասկանում եք, չէ՞։ Դուք խնդրում եմ, Մի հատ մտնենք։ Դե մտեք, հարցրեք, անպայման սպասում։ Իրեն եք ուզում հարցնել, հա։ Չէ, Անի Խաչատրյանով մի իրավիճակ փոխի։ Տիկին Խաչատրյան, դուք կհրավիրեք թաղապետին։ Թաղապետը զբաղված է։ Ծեծողը ինքն էր, թող ինքը պատասխանի մեր հարցերին։ Ինչու օրինական երկրում, իրավապահ երկրում իրեն բերման չեն ենթարկել։ Սա պետություն է, սա երկիր է, եւ երկիրը պահում են, սիրում են, գուրգուրում են, փայփայում են, այո, երբեմն Քաղաքացուն ծեծելով, երբեմն նաև բռունցքներով։ Ակտիվիստից ոնց բռունցքներով ծեծում են Պահում են քաղաքացուն եւ շարունակում են պաշտոնավարել։ Պետականության դեմ ուղղված սադրանքներ են, որը անում են Կներեք, խուլիգանական պահվածքով թաղապետը շարունակում է ապագայից քննարկումներ անցկացնել քաղաքացիների Ես հետ։ էլ կհարվածեմ։ Չէ, էլի նույնը կասեք։ Մենք չենք հասկանում, որ դուք կհարվածեք, դուք կաշկանդվածություն ավելի շատ չունեք։ Կարողանաք շատ հարվածել, դուք շատ Ես չեմ գնա սադրել եւ դրդել, որ Սադրանքի համար գոյություն ունի ով է սադրել։ լեզու, լեզու։ Նախորդողներին ինչ Նախորդողը իրեն ինչ-որ ուղղված բան ասել, անձնապես ինչ-որ բան ասել է։ Հիմա դուք Վահան եք դարձել, պաշտպանում եք, նա Այո, երկիրը պաշտպանում ենք սադրողներից, երկիրը պաշտպանում ենք պետական շենքում եք, այո, պետական շենքում, պետական Սա ձեր ոստանը չի, սա պետական շենք է, Մասի ում էլ պաշտպանում Հարգելի, սա պետական, եկեք այս կողմ մի խանգարեք մեր աշխատանքին, այս կողմ եկեք ու մեզ մի խանգարեք։ Ձեր քաղաքական օֆիսը չի սա, սա ձեր հանրապետություն կուսակցության օֆիսը չի, այս կողմ եկեք։ Եկեք այս կողմ, մի խանգարեք։ Ցնդաբանություն, դուրս արի հլը։ Տիկին, քեզ կարգի հրավիրի, ու սա պետական շենք է, Հանրապետություն կուսակցության գրասենյակը չէ, հարգելիս, բացեք, մենք ուզում ենք խոսել թաղապետի հետ, գուցե դուք